Թուրքիան եւ Բրիտանիան ունեն շատ ծերտ ռազմական համագործակցություն, հիշում եք 20 թվականի պատերազմի ժամանակ, պատերազմ ծառայեց Բրիտանիայի պաշտպանության նախարար այցելեց Բաքու եւ ասեց համարձակ գործեք, այսինքն պատերազմ սկսելու սանկցիան Բրիտանիան իրեն ինչպես պահեց, ըստ որոստվյալների պատերազմից հետո մի վեցի ղեկավարը բրիտանական հատուկ ծառայության գլխավոր այցելեց Թուրքիա եւ իր բողոքն է հայտնել, այս փակ շուրտեվաններն, որոնք տարածված են, որ ինչի Արցախի բանա զինադատարը կնքեցին, պետք էր միջև վերջ գնալ, այսինքն ինչ որ 23 թվականին տեղ ունեցավ